Աստղիկ բժշկական կենտրոնը շարունակում է միջազգային փորձն ու գիտելիքները համատեղելով լավագույն և եզակի բուժծառայություններ մատուցել կենտրոն դիմաց ցանկացած պացիենտի, այդ ճանապարհին չխնայելով և ոչ մի ռեսուրս ու հնարավորություն։ Այս անգամ Աստղիկ բժշկական կենտրոնն ընդառաջ է գնում անոթային լրջագույն խնդիրներ ունեցող հիվանդներին, նրանց հնարավորություն ընձեռնելով ախտորոշվել, բուժվել և վիրահատվել ոչ միայն բժշկական կենտրոնի բարձրակարգ մասնագետների, այլ նաև միջազգային ճանաչում ունեցող անոթային վիրաբույժի մոտ։ Հունիսի 3-ից 20-ը Աստղիկ բժշկական կենտրոն է այցելելու Սիդնեյի արքայազն Ալբերտի թագավորական հոսպիտալի անոթային վիրաբույժ Ռաֆիկ Հասաբյանը։ Մինչ հայտնի անոթային վիրաբույժի մատուցած եզակի ծառայություններին անդրադառնալը, Աստղիկ բժշկական կենտրոնի անոթային վիրաբույժության բաժանմունքի ղեկավար անոթային վիրաբույժ Էդուարդ Աղյանը ներկայացրեց Ռաֆիկ Հասաբյանի անցած ուղին և այն բարդագույն վիրահատությունները, որոնք իրականացվել են բժշկի ձեռամբ։ Ինձ միշտ հաճելի է խոսել Ռաֆիկ Հասաբյանի մասին, Ռաֆիկ Հասաբյանը իմ ուսուցիչն է։ Ռաֆիկ Հասաբյանը ապրում և աշխատում է Ավստրալիայում, խոշոր հիվանդանոցներից մեկում, Royal Prince Alfred Hospital-ում և նաև մի քանի այլ խոշոր մասնավոր հիվանդանոցներում։ Ռաֆիկ Հասաբյանը նաև ներգրավված է Ավստրալիայի անոթային վիրաբույժների կրթման պրոցեսում, շատ ակտիվ ազդեցություն ունի այդ պրոցեսի վրա իրենց հիվանդանոցում և առհասարակ Ավստրալիայում նաև հանդիսանում է այն քննող հանձնաժողովի անդամ, որը որ ընդունում է ավարտական քննությունները անոթային վիրաբույժների մոտ, այդ շատ լուրջ կառույցներ են, նաև հանդիսանում է Ավստրալիայի վիրաբույժների քոլեջի անդամ և նաև իրենց նահանգի այդ քոլեջի նախագահն է եղել մի քանի տարի։ Ինչպես ասացիք, շատ հայտնի անոթային վիրաբույժ է Ավստրալիայում և շատ համագործակցում է նաև Ավստրալիայից դուրս անոթային հանրության հետ։ Եվ արդեն ենք շատ բախտավոր ենք, որովհետև արդեն մոտ 14 տարի Ռաֆիկ Հասաբյանը տարին 2-3 անգամ այցելում է Հայաստան և շատ կարևոր և ոգևորող առաքելություն է իրականացնում Հայաստանում, բուժելով, վիրահատելով, կատարելով բարդագույն վիրահատություններ Հայաստանում, օգնելով հայերին և նաև իրականացնում եմ մեկ այլ կարևոր առաքելություն, որը նույնքան կարևոր է, կարծում եմ, կրթում է տեղացի անոթային վիրաբույժների, և ես անչափ երջանիկ եմ, որ ինձ բախտ է վիճակվել լինել այդ պրոցեսի մեջ, և կարծես թե հիմա ստացվում է իրականացնել բժշկ Հասաբյանի ամենամեծ երազանքներից մեկը, իր խոսքերով, այդ ստեղծել դպրոց և փոխանցել այդ գիտելիքները, փորձը և ամենակարևորներից մեկը նաև մշակույթը Հայաստանի բժիշկներին։ Հիմա դա ստացվում է, մենք ունենք արդեն բավականին մեծ ռեզիդենտների խումբ, երիտասարդ բժիշկների խումբ, որոնք ոնց այդ միասին աշխատում ենք, մի թիմի մեջ շատ ակտիվ և էֆեկտիվ համագործակցում ենք։ Դոկտոր, կոնկրետ ինչ պաթոլոգիաներով պացիենտները կարող են դիմել և օգտվել հայտնի անոթային վիրաբույժի այցից։ Բժշկ Հասաբյանը զբաղվում է բոլոր տեսակի անոթային պաթոլոգիաներով, ամենապարզերից մինչև բարդագույն վիրահատությունները, ինչպես բաց վիրաբույժություն, այնպես էլ ներանոթային էնդովասկուլյար քիչ ինվազիվ միջամտություններ։ Ուրեմն, ուզում եմ նշել, որ բժշկ Հասաբյանը ստանում է անհատույց, այնինչ երբեք չի ստացել աշխատավարձ Հայաստանի Հանրապետությունում, ինչը շատ կարևոր է, այսինքն ինքը ունի միայն մեկ մոտիվացիա՝ օգնել Հայաստանին, օգնել հայերին իրենց։ Այսինքն կարելի ասել Հիպոկրատի երդման նվիրյալը։ Կարող են դիմել ցանկացած անոթային պաթոլոգիայով տարապող պացիենտներ,
ներառյալ վարիկոզ երակներ, զարկերակային պաթոլոգիաներ, դավորվայնային աորտայի, կրծքային աորտայի խնդիրներով պացիենտներն են, պերիֆերիկ զարկերակներով պացիենտներ, որոնք ունեն խնդիրներ վերջույթների սնուցման, չլավացող վերքեր, գանգրենա, դիաբետիկ ոտնաթաթ, քնային զարկերակների հիվանդություններով պացիենտներ, որոնք ունեն բարձր ինսուլտի ռիսկ կամ արդեն տարել են ինսուլտներ, որպեսզի կանխարգել ենք նոր ինսուլտների առաջացումը։ Ինչքան ժամանակ ունեն հերթագրվելու և բժիշկ Քասաբյանի, այսպես ասած, բժշկական ծառայություններից օգտվելու համար։ Դե մենք ժամանակը միշտ սուղ է, միշտ չի հերիքում բժշկ Քասաբյանի այստեղ գտնվելու ժամանակ։ Եվ մենք փորձում ենք մաքսիմալ էֆեկտիվ դա օգտագործել և նախնականում ենք անում պացիենտների, նախնական ինտերվյու ենք անցկացնում, ընտրում ենք այնպես պացիենտներին, որոնք կարիք ունեն հետագա բուժման և որպեսզի ավելի էֆեկտիվ դարձնենք այս պրոցեսը։ Եվ արդեն այդ ընտրված պացիենտներին նայում է բժիշկ Քասաբյանը, որոշում ենք բուժման պլանը համատեղ և ուրեմն հետազոտումից հետո կատարում ենք, իրականացնում ենք այս կամ այն միջամտությունը։ Ուզեի նաև ասել, որ այս շատ յուրահատուկ փորձ է Հայաստանի բժշկագիտության մեջ, երբ որ մեր արտասահմանյան գործընկերները, որոնք շատ կայացած են իրենց երկրներում, որոնք չունեն ամբիցիաներ բավարարելու և այլ խնդրել, ուղղակի ունեն ճիշտ մոտիվացիա օգնել տեղի բնակչությանը և տեղի բժիշկներին, անհատույց ձևով գալիս են և շատ մոտիվացված են միայն մեկ մոտիվացիայով, որ օգտակար լինեն, չեն հետաբնում որևիցե մի շահ և այլն, և են գալիս են և իրենց առաքելությունն իրականացնում այս։ Կուզենայի, որ նման փորձ, ես գիտեմ, որ նման փորձ կա նաև այլ բնակավարներում և կուզենայի, որ դրանց թիվը գնալով ավելանար։ Շնորհակալ եմ։Երեքից 20-ը Աստղիկ բժշկական կենտրոն է այցելելու Սիդնեյի արքայազն Ալբերտի թագավորական հոսպիտալի անոթային վիրաբույժ Ռաֆիկ Քասաբյանը։ Բժիշկն իրականացնելու է բոլոր տեսակի անոթային խնդիրներով պացիենտների բուժում ու վիրահատություններ։ Առաջնային խորհրդատվությունն անվճար է։ Հերթագրվելու համար զանգահարել 011 66 77 88 հեռախոսահամարին։ Լիցենզիա ԿԲՕ 001762, տրված 2012 թվականին նոյեմբերի 30-ին։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։